Առաջին անգամ այս նորակառույց կամրջի վրայով անցնում ենք եւ ուզում եմ ձեզ հենց վերևից ցույց տալ Հյուսիս Արաբի ամբողջ գեղեցկությունը, ցույց տու Վարդան։ Տեսեք ինչքան գեղեցիկ են սարքել, ապրեն շինարարները, ապրեն ստեղծագործ ուժը թող չպակասի, միայն ավելանա, որ այսպես սիրուն կառույցներ մեր համար սարքեն։ Մենք էլ հպարտանանք ու մեզ լավ զգանք, որ սա Հայաստանում է։ Հայրենակիցներ, հարգանքներս մենք գնում ենք Հայրենիաց գյուղ։ Հայրենիաց գյուղը գտնվում է Շիրակի մարզում, Գյումրի-Երևան ճանապարհի վրա։ Հիմա այստեղից արդեն մենք աչ ենք անում, որ գնանք հասնենք Հայրենիաց գյուղ։ Սիրված մայրիկի ծննդյանոր շնորհավորելու համար այսօր Տիկին Լիդայի ծննդյանորն է եւ նրա դուստրը Պեսայի հետ միասին, թորների հետ միասին որոշել է հայրիկին ուրախացնի։ 10 տարի է ինչ նրանք իրար չեն տեսել, արդեն 10 տարի լրացել է, դուստրը ահավոր շատ է կարոտել, շատ է սիրում մայրիկին եւ ուզում է, որ այսօրվա այս փոքրիկ ուշադրության մայրիկին իր սերը ու հարգանքը ցույց տա։ Ասի թե ինչքան շատ է սիրում, առողջություն մաղթի, որ մի գեղեցիկ օր, մի գեղեցիկ լուսապայծառ առավոտ նրանք ընտանիքով վերադառնան, գան ու գրկեն մայրիկին։ Ամեն ինչ ուղղակի հիանալի է, առաջին անգամ են գալիս Հայրենիաց գյուղ, Հայրենիաց գյուղի բնակիչներ, հարգանքներս ձեզ։ Շատ գեղեցիկ գյուղ ունեք, գեղեցիկ մուտքով։ Այս սիրուն ճանապարհս ես գնում եմ, մտնում եմ սիրուն տների մեջ։ Ձախից հայոց եռագույնն է ծածանվում, երևի թե մեր հերոսների հուշահամալիրն է։ Հարգանքներս։ Շատ գեղեցիկ ձև են մտածել, որ գյուղ մուտք գործելուց առաջինը գյուղի պաշտպաններին ես տեսնում, իսկ հետո նոր գնում ես գյուղ Հայրենիաց։ Հայրենիաց գյուղը այդքան էլ մեծ գյուղ չի, բայց որ մարդիկ այնտեղ հզոր են աշխատասեր, դրա մասին խոսում են հենց գյուղի շրջակա դաշտերը, որոնք մշակվում են, արդեն լավ է։ Նշանակում է աշխատասեր մարդկանցով է բնակեցված այս հրաշ գյուղը, իսկ հիմա մենք գնանք հարցը փորձով գտնենք Հոբելյարի օջախը եւ շնորհավորենք, որովհետեւ այսօր հենց այդ առիթով ենք եկել։ Հայրենիաց գյուղում նույնպես կառուցվում է դպրոց։ Դպրոցի շինարարություն է գնում, էս է, նկարիչ։ Դպրոցի շինարարությունը։ Որ հատուկ մոդելի դպրոց է։ Այս դպրոցներ շատ են սարքում։ Չգիտեմ, ինչ դասավորվածություն ունի, հուսանք հարմար է եւ արդարացված, Սուրբ Խաչը Հայրենիաց գյուղի կարմիր եկեղեցին։ Որից ինչ սիրուն է, այդ ինչ է։ Գյուղի մշակույթի տուն է։ Բավականին լավ վիճակում է։ Դեպի դպրոց, դպրոցն է։ Դպրոցն էր Վարդան։ Կարմիր Սուրբ Աստվածածին։ Սուրբ Աստվածածինն է Հայրենիաց գյուղի։ Հենց այստեղից մի քիչ դրոնով նկարենք ու գնանք պատվերը տալու։ Հայրենիքիս ջուրը զուլալ անմահական Համն ու հոտը աղն ու հացը անապական Հայաստանիս վրա շողաթող լուսաբաց Շատ է տեսել ժողովուրդս ավերուլան Օտարության ճամփաներից բանդուղթ հայը թող տուն դառնա Խաղաղ երկինք լույս է արև թող մի շողայր գրիս վրա Օտարության ճամփաներից բանդուղթ հայը թող տուն դառնա Բանդուղթ հայը թող տուն դառնա Հայրենիքս հզորանա ու շենանա Ծովից ծով Հայաստան նորեն պիտի դառնա Որդիս հայը հայոց հողում
ասե սուրբ մասիսը ծովը վաննա Աբրիս անշա, բարեկամներ, ահա, աղբերների նկարի կմեծանանք ատենանք հիշան, որ մենք իրաց նկարել ենք Ահա, հիմա Հայրենյաց գյուղը մենք շրջեցինք դրոնով Պետ աղբեր լավ դե գնանք, բարեկամներ Շատ գեղեցիկ, փոքրիկ, բայց լավ վիճակում գտնվող գյուղ է Հայրենյաց գյուղը Հիմա ուղիղ գնում ենք մեր հոբելյարի օջախը գտնելու Գնում ենք ընկերներ, գնալով տեսարանը ավելի է հարստանում Նա անտառը, աղբեր, վերև անտառը Հայրենյացում պատի վրա գրած է դուխով Այդ շատ լավ է, կարմիր օպել է այն տեսան ոգը Բարի օր ձեզ, ոնց եք Հանքի կառավարիչ պետո ես տունը Էսա, կարմիր օպելը որ կայնած է Այդ ով է պատին գրետ դուխով Ջնջենգը Մեր կադրի մեջ էլ է լավ դուխովը Խռոված է անում աշկիս Խռոված է անում աշկիս Բարի օր մեծ աղբեր Ինչ ես թվերդ կշտ է գալի, ինչ հայլ է, ինչ գործ ես անում Երկետի Բարև ձեզ, տեկեն լիդա, ինչպես եք Այսօր ձեր ծնունդն է, գիտեք դուք, բարև ձեզ Ամեն շնորհավոր ձեր միամսյակը Այս գործ եք անում սաղըտ, հա? Աշխատանքի մեջ եք Դե հեսա ոչի ժամը կգա կնշեք, մենք եկել ենք ձեզ շնորհավորենք Շատ կարևոր մարդկանց կողմից, բայց հələ չեմ ասում ում կողմից, կարող է իմանաք Այդ ոնց իմացաք Զգում եք, մայրական սիրտն է զգում Հա, հենց տենց էլ կա, ձեր դստեր, փեսայի, թորների կողմից ձեզ շատ սիրում են, շատ են կարոտել Ներողություն են խնդրում, որ հեռվում են, բայց կգան, կգրկեն, գիտեմ 10 տարի բաժանում է եղել Դե մտ լավ երազանք պահի, հա Մտ լավ երազանք պահի պչի Մայրիկ, դու սուրբ ես երկնքից Նստի Ծապտու, ապրես որ ծապտվի, հիմա գիտես ինչ ես անելու, ծաղիկներ դու ես նվիրելու մայրիկին Բոլորի կողմից Սիրված լինեք միշտ, ձեզ շատ են սիրում Տունն է շնչում Անկարծ թվախենակ այս է Պաղված մեր վաղվարա Վախեցար, հա? Հա, մետ է վախեցար Երեք Հա, դե լավ հա չես Բանա Բայց մետ կարևոր բան չէ պետք է ասեի, ես պետք է արդեի ասեի, չէ Մետ սրտի խոսքա պետք է ասեմ, հեսա մի րոպե բերեմ հեռախսս, որ ասեմ ինչ էին ուզում ձեզ ասել Հա, հələ նայ Ինչ է ասում, տես, հեսա իրար հետ կարդանք Սիրելի Լիդա տատի, մայրիկ ու զոնքանչ, քո կարոտը մեր սրտերում միշտ է եղել Թե հեռու ենք, բայց մեր սերը քեզ ենք ուղարկում այս փոքրիկ անակնկալի միջոցով Բայց դրա մեջ դրված է մեր ամբողջ սերը ու կարոտը Արդեն 10 տարի է ինչ չենք տեսել քեզ, բայց մի օր չենք ապրել առանց քեզ հիշելու Քո թորնիկների, փեսայի աղջիկը քեզ Փեցան, աղջիկը քեզ շատ են սիրում Շատ են կարոտել Եվ ամեն օր սպասում են այդ պահին, որ նորից կգրկեն քեզ Եվ իհարկե, այդ վերջի տողերը Թող այս ծաղիկներն ու տորթը մի փոքր ժպիտ բերեն քեզ, մինչև մենք ինքներս կգանք ու քեզ ամուր կգրկենք մեր սիրելի Լիդա տատի ջան։ Դե ժպտա։ Ցավը պահել ժպիտի տակ Կարևոր է ծերը կա ոչ որ հեռու են։ Էդ է կարևորը։ Եկանք հասցրինք մի հատ եմ կոֆե կարան խմեն գնանք, ճիշտ է։ Էս ի՞նչ լավ յուղ ունեք փոքր սիրուն քփլիկ։ Հա, անտիր յուղը դզեց։ Բա։ Այդ մեկի ճուշ տվիր է հարցը բայց հայ է։ Հա, նստենակ ինչ կա, չկա, դե յուղ լավ յուղ է ոնց է։ Հաջող արա, պայվեն գործար։ Այդ հաջող արա։ Մենք հանդիպել ենք Հայրենյաց յուղի ամենահայրենասեր փոքրիկին։ Ժպտերես ուրախ կյանքով լեցուն։ Հենց թաթիկով արա։ Հաջող։ Հա։ Դե ինչ, այսքանը Հայրենյաց յուղից, բայց էլ կխոսանք ճամփին, էլի, Վարդան, էլի կպատմենք։ Մենք եկել ենք փաստորեն մի շատ լավ մարդու օջախ, ով զբաղվում է հենց այս արդիկի տուֆով, էլի, արդիկի տուֆ, որ ասում են, հեսա, ուղղակի ստե լրիվ լավերը չեն, բայց ամենալավ որակով տուֆերն են իրանք կարում հանքից անեն, հանքնել ստեից մի քիչ հեռու, մի
2 կիլոմետր ենք ում։ Տեսեք, անգամ բակն է արդիկի տուֆով։ Երևում է, որ գործարանի հետ կապ ունի բարեկամը։ 20 տարի ես ես փռած, հա։ Պապան արեսի։ Դե գնացինք, շնորհակալ ենք շատ հյուրասիրության համար։ Հայրենյակ գյուղում մեզ հայրենասիրական հյուրասիրություն ցույց տվեցին։ Տիկին Լիդա Այցանդյան օրը շնորհավորեցինք։ Հաջողություն աղբերս։ Լավ մնացեք։ Հիմա բան համարած, որ ով արդիկի տուֆ ունի կապնվի հետդ։ 094 96 94 98 Զանգում եք այս համարով եւ ձեզ կօգնեն ամենալավ արդիկի տուֆը ձեռք բերելու հարցում։ Ու 100%-ով հնդիր որակի տուֆ են տալու։ Կգաք, կբարձեք, կտանեք, կշենացնեք հայոց աշխարհը։ Իսկ մենք ընկերներ հիմա հայրենյաց յուղով գեղեցիկ ու հանգիստ դուրս գանք, գնանք դեպի Երևան, որտեղ մեզ սպասում են երկու հոբելյարներ։ Այսինքն չեն սպասում, մենք չգիտեմ որ մենք գալու ենք, բայց գալու ենք։ Այնպես որ առաջ ընկերներ գնացինք։ Տես սա տուֆը, այնքան շատ է տուֆը, առանց ցեխի բանի ուղղակի դրել են իրար վրա։ Այս տեղ եմ ուզում ապրեմ ես։ Այնա նույնը լեսնի տեղը։ Հայրենյացում, հայրենասիրական մթնոլորտ է տիրում։ Շատ գեղեցիկ են այստեղի մարդիկ եւ իրենց գեղեցիկ ապրելակերպով, գեղեցիկ էլ պահում են իրենց յուղը։ Աչից ձախից տուֆերն են։ Տուֆերի հայրենիքն է, էլի։ Բետոն չկա։ Հա, չկա, բետոնով էլ կա, առանց բետոն էլ կա, ուղղակի կա մարդիկ բերել դրեն է խոսքի, իստե երևի հատամի 100 դրամ, 150 դրամ մի տուֆի։ Այդ տրանսպորտիրովկան է, էլի գինը բարձրացնում ընդհանրապես տուֆի։ Թե չէ ինքը հարմար շին մատերիալ է, էլի։ Շատ լավ բան է։ Դες հրաշքա։ Հետո որ սա նույն տուֆից է տաները, ոնց որ հետյատների դոմի բան էլի, էլի, յուղ էլի։ Հա փոճուրիկներն են։ Փոճուրիկներն են ընկերներ։ Կյանքը եռում է հայրենյացում։ Շատ հաճելի է, երբ որ յուղ ես մտնում ու փոքրիկ երեխաները ես տեսնում։ Փոքրիկ երեխաները դա կյանքի սկիզբն են։ Նշանակում է այստեղ սկիզբը կա ու կլինի։ Իսկ մենք մեծ լավ գեղեցիկ տպավորություններով լքում ենք հայրենյաց յուղը, դիմացից էլ Անուշ աղբերն է BMW-ով որոշել է տաքսի վարի։ Գելը տենանք ընդ ճամփան նորմալ է մտնենք մի հատ հուշաբան հուշա համալիրներ նկարենք։ Սարդարապատի բան նման է։ Սիրուն է սարքը։ Կարեն Անուշ աղբոր նվիրված Կարեն աղբոր գերեզմանն է։ Մնացականյան Կարեն Կարապետի։ Քո կյանքը իզուր չի անցել։ Չի ցնդել ծխի պես անտես։ Դու դարձար աստղ երկնքին, երկնային, որ փայլես երկնքում հավերժ։ Ենթադրում եմ Կարեն Անուշ աղբերը 44-օրյա հերոսներից է, այստեղ էլ արդեն հայրենականին նվիրված հուշահամալիր Էդիկ Վրեժի Ղազարյան 94 թվականի 22 տարեկան տեղը։ Բարեկամներ, այս հրաշք հորիզոնը, որտեղ երևում են հանգիստ արտերը, մարդկանց աշխատասիրությունը եւ մեր ապագան կերտվում են հենց մեր աղբերների, մեր հզորների շնորհիվ, նրանց հավերժական քնի շնորհիվ, հավերժական ճախրանքի շնորհիվ։ Իսկ մենք մեզ այնց կախված անում ենք, մենք միշտ պետք է հիշենք ու հարգենք նրանց հնարավորինի սահմաններում։ Հիմա գնանք ընկերներ։ Ըլի սիրուն է երևում յուղը։